Առաջնահերթ խնդիրը Հայաստանի ներկայացումը առաջնահերթ մեկ խնդիր ունի. Համախմբել կարգին մարդկանց եւ ներկայացնելով ճիշտ իրավիճակ հասնել համանդրության չեղարկմանը, այսինքն հազարարի որ գիտականորեն ուսումնասիրություն կազմակերպի, այն ինչու շատ հեշտ է. Պատվիրում ես երեք առանձին կազմակերպությունների, պատվիրում ես հասարակական կարծիքի ուսումնասիրություն, ճշտում ես, թե իրականում ինչպես է կվերարկել ժողովուրդը անկախության հարաբերի ժամանակ, ամենահեշտ գործն է։ Հետո դրա արդյունքների հիման վրա դատիտա Սերժ Սարգսյանին հերազդի պաշտոնից, դա է հիմնական անելիք, եթե դա չի անում, վերադառնում ենք հին սահմանադրությանը, հետո կխոսենք նոր սահմանադրության մասին, բայց այսօր անելիքը դա է, եթե դա չի անում, նշանակում է զբաղված է Պարուր Սևակն ասել է, բայց Պարուր Հայրիկյան իրեն թույլ չի տա ասել, թե դա ինչ է կոչվում։